예, 자, 방빵님 아영찬, 빛의 수락마다. 예, 잡았다면. Այեր ջան, ես գիտեմ, որ բոլորս էլ ուզում եք ուրախանալ, բայց ընդամենը մի երկու լոպե, եթե կարելի է, որովհետև ես երաժիշները բատարեյով չեն, մեղք են։ Հասկացան։ Հա, մի երկու վարկյան, եթե կարելի է, եսա պարում եմ, էլի պարում եմ, դիջեյը շատ ուզում չենք բերել, եսա։ Այեր ջան, տրամադրությունը ո՞նց է։ Չէ, չէ, տրամադրությունը ո՞նց է։ Հիմա սենց ենք պայմանավորում, ես ուզում եմ միատ նենց ձեր լսեմ, որ ես տարածքում ես եվրոպացիները հասկանան, որ հայերը իրոք այսօր ստեղ քեփ են անում։ Տրամադրությունը ո՞նց է։ Չերի կարա վախինել, որովհետև հայերով հավարկել ենք միատ հարգի տակ։ Ժողովուր ջան, հայր ջան, ես ուզում եմ այս պային բաժակ բարձրացնենք։ Եվս մեկ անգամ, այսօր ինչ էլ ասենք, ինչ էլ խմենք, առիթը համանորն է, առիթը 2017 թվականն է։ Եվս մեկ անգամ բաժակ բարձրացնենք ու եվս մեկ անգամ մեկս մյուսին ասենք ուրախ նոր տարի, շնորհավոր ամանոր, շնորհավոր սուրբ ծնուն, եվս մեկ անգամ մեկս մյուսին ցանկանանք ամենալավն լավն ու բարի, որ 2017 թվականը իր հետ բերի առողջություն, հաջողություն, վատ օրեր չտեսնենք, թեկուզ եւ հայրենիքից հեռու ենք, թեկուզ եւ Հայաստանից հեռու ենք, այս օտար ապրում, մենք մեր հայությունը պահենք, մենք իրա ջան ասենք, ու ես մի բան եմ ասեմ, ժողովուր, աշխարհին մենք միակ ազնենք, որ իրար ջան ենք ասում ու ավեսով մեկս մյուսի ցավը տանում, ոչ մի երկրում այդպես բան չկա, ասի, ո՞նց ասի, լավ, ցավը տանեմ, այդպես բան չկա, վստահեմ չինացին չի կարա, ասի, այդպես, ցավը տանեմ, միասնեզով կնչի, ոչ որ, ո՞նց անում դա, եկա իրար չեն հասկանա, ժողովուր ջան, եվս մեկ անգամ շնորհավոր, լավ լինեք, բոլորից շատ սիրում եմ, ու ես տեսնում եմ, ոնց եք ուզում բոլորը ուրախանալ, բայց երաժիշտներին էլ պետք է հասկանան, իրանք էլ են մարդ, իրանք էլ են ուզում մի քիչ հանգստանան, արջան, պատվերներ ունես շատ, ես ուզեմ այս պահին միատ համել ծափարենք մեր երաժիշտներին։